Գյուրջան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Հարցը Նիկոլ Փաշինյանին է ուղղված։ ԵԽԽ-ում ունեցած ձեր ելույթում դուք նշել եք ինչ-որ առումով 44-օրյա պատերազմը հիբրիդային պատերազմի մաս է, որի թիրախում Հայաստանի պետականությունն էր, Հայաստանի անկախություն։ Անկախության հռչակագրի 35-ամյակի կապակցությամբ դուք ուղերձում ձեր համահունչ մի միտք եք արտահայտել։ Ի վերջո, ինչու մինչև 20 թվականի սեպտեմբերը Հայաստանի Հանրապետությունը մեր կառավարությունը ես ինքս չգնացինք զիջումների, ինչը 44-օրյա պատերազմից խուսափելու միակ տեսական հնարավորությունն էր։ Դե առանցքային պատճառն այն է, որ այդ զիջումների արդյունքում ունեցած բոլոր սպառնալիքները եւ կախվածությունները մեծանալու են անհամաչափորեն հանգեցնելով Հայաստանի անկախության եւ պետականության կորստի։ Սան էլ ավելացնենք ձեր այն պարբերական պնդումները, որ ոչ թե Արցախն է կորցրել, այլ Հայաստանն է գտել։ Հիմա եթե վերցանենք ձեր օգոստոսի ուղերձը, մասնավորապես կստացի, որ գիտակցաբար չկանխված եւ պարտված պատերազմը նպաստել է Հայաստանի անկախության ամրապնդմանը եւ պետականության հզորացմանը, որովհետեւ եթե լիներ զիջում, չլիներ պատերազմ կամ պատերազմը հաղթեինք, դա կարող էր հանգեցնել Հայաստանի անկախության եւ պետականության կորստին։ Հիմա հարցս, եթե պարտությունը հաղթանակ է, որովհետեւ պարտության արդյունքում մենք չկորցրեցինք մեր անկախությունը, ապա ինչու են դատվում այն զինվորականները, որոնք ըստ այս իշխանությունների մեղավոր են պարտության մեջ։ Եվ օրինակ ինչու է ստեղծվել քննիչ հանձնաժողով, որի ոդիսականը ես չգիտեմ երբ է ավարտվելու։ Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի Հանրապետության վարչապետ, կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Խաչատրյան, իսկ զինվորականները դատվում են, ինչքանով ես կարող եմ մեկնաբանել դատավարական process-ը քաղաքական դիտանկյունից, որովհետև ձեր մեկնաբանությունը ընդհանրապես իրականության հետ կապ չունի, այդ դրա համար են դատվում, որովհետև եթե ձեր մեկնաբանությունը իրականության հետ կապ ունենար, որևէ մեկը չէր դատվի։ Զինվորականները դատվում են այդ թվում այն պատճառով, որ այդ թվում ընդդիմության ներկայացուցիչները, ձեր գործընկերները զանգում էին սահմանին կանգնած զինվորականներին, ասում են այդտեղին չեք անում, եկեք Երևանը գործը անելու։ Իսկ որ այդ ամեն ինչը թվարկեցիք, այդ թվարկածը ամբողջական չի լինի, եթե էլ են բաներ ասել։ Նախ պատերազմ զիջելու մասին, ես էլի այնքան այս ամբիոնից 2018 թվականի ապրիլի 17-ի Սերժ Սարգսյանի հայտարարությունները այնքան մեջբերել եմ, ինձ թվում է դա բոլորը անգիր գիտեն։ Մի հատ էլ ասում են, որ ես եկա եւ պատերազմ հրահրեցի, պատերազմ սկսեցի, պատերազմ հայտարարեցի, փաստորեն 2018 թվի դրությամբ խաղաղություն է եղել։ Հայաստանում խաղաղություն է եղել 18 թվին, բայց թե խաղաղություն է եղել, ինչ են զինվորները զոհվում։ Ամեն տարի զոհվում, վիրավորվում։ Բայց թե խաղաղություն է եղել, ինչ են դիվերսիաներ տեղի ունենում։ Ամեն տարի։ Հաջորդը մի հատ կարևոր կոմպոնենտ ավելացնեմ։ Ասում եմ, այո, այս հիբրիդային պայքար եւ պատերազմ բանը տերմինը նոր է, մտեմ, ես թվում է, թե դա համակարգիչների բանի հետ է կապված։ Ես հարց եմ տալիս։ Ասում եմ, ժողովուրդ ջան, այն մեր հայրենասիրություն կոչվող հասկացությունը մեր գիտակցության մեջ ձևավորվել է այն գրքերի, ստեղծագործությունների, ֆիլմերի, նկարների վրա, որոնք ստեղծվել են խորհրդային գլավլիտի պայմաններում։ Մենք պետք է մեզ հարց տանք, այս ո՞նց է սենց ստացվում։ Ինչի է սենց ստացվում։ Եվ ես ասում եմ, այո, այդ ամեն ինչը եղել է հիբրիդային պատերազմ, որ Հայաստանը որպես պետություն երբեք գոյություն չունենա։ Եթե ավելի մանրամասն բացատրություններ են պետք այդ հարցի, ես խնդիր չեմ տեսնում, լսումներ կազմակերպեք հրապարակային, գամ մանրամասն ներկայացնեմ, ամեն բառ, ամեն տառը ինչից հետո է։ Ես զարմանում եմ մեր վրա, որ մենք հարց չենք տվել մեզ։ Այդ ոնց էր, որ Ստալինը Չարենցին բան էր անում, 37 թվին Չարենցին ու Բակունցին ոչնչացնում էր,
40 թվից հետո սկսեցին ստեղծագործություններ ձևավորվել, այդ շատ լավ էր մեր գործընկեր Թագոյ Ղազարյանը բան արել, նկատել, որ այդ նույն բանաստեղծություններում այդ ոնց է եղել, որ մինչև X թիվը եղել է Արագած, հետո մի X թվի դարել է Արարատ, այդ ոնց, ու հրատարակվել է դա, խորհրդային գլավլիտի պայմաններում, այդ ոնց, ես ասում եմ, մենք այս հարցերին պետք է անդրադառնանք, ոնց է եղել, որ Ստալինյան, Խրուշչովյան, Բրեժնևյան տարիներին ձևավորվել են ստեղծագործություններ, որոնք պայմանավորվել են հայրենիքի մասին մեր հասկացությունը, ոնց է եղել դա, կամ ուրիշ բան եմ ասում, մենք մեզ հարց չենք տալիս, մենք անկախ պետություն ենք, բայց դեռ հայրենասիրության մեր հասկացությունները տեղավորվում են այն գծագրի շրջանակներում, որը գծվել է Ստալինի, Խրուշչովի, Բրեժնևի օրոք, դուք չեք տալիս այդ հարցը, չեք տալիս, ինչու, որովհետև դուք եք այդ հայրենասիրության մեխանիզմի մաս, նոր որ խոսում էիք, բա, այդ ոնց էր, որ խորհրդային միությունում հայրենիքի ձայն թերթ կար և Սփյուռքի հետ կապերի կոմիտե, այդ ինչով էր զբաղվում այդ Սփյուռքի հետ կապերի կոմիտեն, ինչով էր զբաղվում այդ Սփյուռքի հետ կապերի կոմիտեն, կարակ ասեք ինչով էր զբաղվում, Պարոն Փաշինյան, ես անկեղծորեն փորձում էի հասկանալ իմ հարցի եւ ձեր պատասխանի միջև կապը, փորձեմ հարցս մի քիչ ձեր հարցին արձագանքեմ եւ կրկնեմ, հիմա Ջորդանո Բրունոին էլ մի թվին դատեցին, հիմա ասում են հայտնի գիտնական է, այնպես որ ժամանակի մեջ ընկալումները փոխվում են, 18 թվի ընտրություններն էլ ձեր ժամանակ են կազմակերպվել դեկտեմբերի 9-ին, Սերժ Սարգսյանի ժամանակվա փակուղին էլ պետքա որ ձեր հետ կապ չունենար, որովհետև դուք բանակցությունները սկսել եք ձեր սեփական կետից, փակուղոց հանել եք եւ սկսել եք։ Ամեն դեպքում հարցս լավ փորձում եմ վերցանել 20 թվականի սեպտեմբերը մինչև չգնացենք զիջումների, որտեղ եթե գնայինք զիջումների կխուսափեինք պատերազմից, պատերազմը մենք պարտվել ենք, վկան նոյեմբերի 10-ի առօրյա շուտված ձեր հայտարարությունը, որ ծանր որոշում եմ կայացրել եւ այլն։ Հիմա ասում եք, բայց պատերազմի արդյունքում, պարտության արդյունքում մենք ձեռք ենք բերել անկախություն։ Հետևաբար պարտությունը դառնում է հաղթանակ օրվելյան ոճով։ Հիմա եթե պարտությունը օրվելյան ոճով դարձել է հաղթանակ, այդ մարդիկ ինչ են դատվում եւ ինչի է ստեղծվել քննիչ հանձնաժողով, որի նախագահան քիչ առաջ բողոքեց, որ էքսպրեսիա չկա եւ լքեց դահլիճը։ Դե հիմա ինքն ասեց, էքսպրեսիա չկա եւ զիջել։ Հիմա ինչ է մեկ ասեք, որ ինչի է այդ հանձնաժողովը ստեղծվել։ Ձեր ֆրակցիան ինչի է քվեարկել դրա օգտին, որպիսի հասկանար հաղթանակի պատճառը, որն էր հետագա պատերազմներում այդ լավագույն փորձը կիրառել, թե չէ։ Իսկ փորձեմ հասկանամ այդ քայլերը, որը կատարվել են, ոնց են տեղավորվում ձեր ասացի հետ։ Հենց հիմա ասեմ, բերեմ կոնկրետ օրինակ, որ այլաբանությունների ընկալման հարցում չդժվարանաք։ Օրինակ, երբ որ 2022 թվականին հասկացանք, որ ՀԱՊԿ-ը իր պարտավորությունները մեր նկատմամբ չի կատարել եւ չի կատարում եւ չի կատարելու, այդ պահին մենք անկախացանք, որովհետեւ հասկացանք, որ հույսներս մեր վրա պետք է դնենք։ Եվ հասկացանք, որ անվտանգության այն համակարգը, որ դուք իբր կառուցել էիք, որ մենք անվտանգության համակարգ ունենք, դա փուչիկ էր։ Դա ոչ մի բան էր, դա ընդհանրապես գործիք էր մեր պետությունը, մեր պետության կայացումը թույլ չտալու համար։ Մեր պետության կայացումը թույլ չտալու համար։ Եվ ես ասել եմ, որ նորությունը, նոր եմ ասել 2021 կամ 22 թվին եմ ասել։ Ասա ինչքան էլ դառը լինի, մենք պետք է առերեսվենք Ղարաբաղի հարցը մի շարք երկրների կողմից օգտագործվել է որպես թոք Հայաստանի շարժը եւ զարգացումը թույլ չտալու համար։ Դուք էլ եղել եք այդ թոկի թելերը։ Ավելի պարզ ինչա պետք ավելի, ասում եմ լսումներ հրավիրեք, գամ բոլոր հարցերի մանրամասներով պատասխանեմ։ Հա? Մեր ֆրակցիան այս բոլոր հարցերի պատասխանը գիտի։ Ասում եք
22 թվին հասկացա։ Ինչ? Ասում եք 22 թվին հասկացա, որ աղոթում, բայց 20 թվին։ Որովհետև 20-ին չենք հասկացել, որ այդ ամենը fake է։ Լավ, պարոն Խաչատրյան, հիմա 20-ին չենք հասկացել այդ ամենը fake է։ Որովհետև կար այդ թվում Հայաստանի քաղաքական լսեք հլեկեք մի հատ հետ գնանք 20 թվի պատերազմի բանը ընկալումը մեր, չէ՞։ Ինչի մասին էր խոսքը, որ հապկին ոնց որ ճիշտ բանով չեն գրել 4-րդ հոդվածի 3-րդ նախադասության 6-րդ բառով պետք է դիմեին, բայց 6-րդ նախադասության 4-րդ տողի 5-րդ բառով են դիմել, դրա համար ասենց պետքա գնալ պատվիրակությունը, ինքնաթիռը, սամալյոտը, հեռախոսը, տվեք, գնում ենք, փրկում ենք, էս ենք անում։ Այդ ամենը դուք այդ թոկի պարաններն եք։ Դուք այդ թոկի պարաններն եք, ձեր նախկին 3 այլևս բացահայտված, այսպես կոչված նախագահների հետ միասին։ Իրանք հո պետությունը առաջնորդելու համար չեն եղել։ Իրանք եղել են նրա համար, որ պետություն չլինի։ Եվ իրանք օրոք պետություն չի եղել, այլ իրանք թոկ են եղել Հայաստանի պետության կայացումը թույլ չտալու համար։ Եվ ես ասում եմ, եթե վիճարկող կա, իրանք իրեքով վիճարկում են, թողան հերիքա բաներից խոսան, ասում եմ եկեք գնանք ուղիղ եթերում, դուք լսում կազմակերպեք, հրավիրեք ձեր խմբակցություն ուղիղ եթերում, միայն ձեր խմբակցությունը, առավոտից իրիկու նստենք խոսանք, ինչ փաստեր ունեք, փաստարկներ ունեք, փաստաթղթեր ունեք, գաղտնի տեղեկություններ ունեք, բոլորը բացեք, գալիս եմ ինձ հրավիրեք ուղիղ եթերում քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից թող ներկա մարդ չլինի, դուք հարցաքնեք ինձ, տվեք ինձ բոլոր հարցերը։ լերություն, պարոն Մանուկյան, չի եք խոսում տեղից։ Շնորհակալություն։